Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումն է Փարեվցիձի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը։ Զավեշ Դալիևը, որ Ադրբեջանը հյուրընկալ է COP29 ԱՄՆ նախկին փոխնախագահ։ Եվրոպական խորհրդի պատգամավորն ամագեհեղաց Ադրբեջանի դեսպանը, կոչնելով ազատ արձակել հայ ռազմակերիները։ Արևմտյան Հայաստանի զավակները քարիքին նշտ է։ Հայկյան ուսմունք հայկական հին հավատամքին ճշմարիտ դեյություն, Հաջիկ Ստեփանյան։ Ապանյական լուսանեկաները ցույց կտան Արցախի մեր ադրբեջանցիներու կողմեն իրականացված թարանի մեծ ծավալը։ Հաջակցին Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայանը։ 28 սեպտեմբեր տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմեն Հյուսիսայանի ելույթը։ Աներգացուց շաբաթվա կարևոր իրադարձությունները, հանդարնելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարգոսյանի, ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի, ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանի առաքելությանը, Հայաստանի պատմության թանգարանը միջված մերացվածություն Անահիտին Մարիամ խորագրով միջազգային ցուցահանդեսին ատեն։ Հանոս մասնակցությունը նշանակալից էր հատկապես հայ մշակույթի պահպանման, արժևորման և հայկական ժառանգության վերատիրացման գործի մեջ, ընդգծելով միջազգային ուշադրությունը և համախմբվածությունը հաս հարցին մեջ։ Խոսնակը անդարձավ նաև վերստնամին շաբաթաթերթին նոր համարը։ ԱՄՆ նախկին փոխնախագահ Ալբերտ Քորտի ծաղելի համարած, որ Ադրբեջանը պիտի հյուրընկալի COP29-ը։ Զավեշ Դալիևը, որ նավթային պետությունը երրորդային անդմեր հյուրընկալի ՄԱԳ-ի կլիմայի փոխության կոնֆերանսը ընդգծածի ԱՄՆ նախկին փոխնախագահը։ Նշենք, որ Ալբերտ Քոր 2007 թվականին աժանացած է Խաղաղության Նոբելյան մրցանակի շրջակա միջավայրին պաշտպանության և կլիմայի փոխության ուղղված հետազոտություններուն համար։ Եվրոպական խորհրդանի Լյուքսեմբուրգի պատգամավոր Ֆերնանդ Կայթեզերն ամագեհեղած Եվրոպական միության մեջ Ադրբեջանի դեսպան Վագիր Սալտկովը, հույս հայտնելով, որ COP29-ը համաժողովին ընդառաջ Բաքուն ամենահրադադարձ խնդիրներու, աթիվ հայ ռազմակերիներու և ապօրինաբար բահվող անձանց ազատ արձակման ուղղությամբ քարեր կձեռնարկե։ Գարթեզերի Քսենի միկրոբլոգը հրապարակած նամակին մեջ նշած է, որ Բաքուն պետք է երաշխավորի Արևելյան Հայաստանի տարածքի ամբողջականությունը, պահպանի հայկական մշակութային ժառանգությունը Արցախին մեջ, ազատ արձակի քաղբանտակյալները։ Գարեգին նշել ծնված է Նախիջևանի Գոզնուտին մեջ, հայազգային ազդակրական շարժման առաջնորդ, կանազնանա որպես ռազմական և քաղաքապարախոսական հանճար։ Համ մասնակցած է շարակման կարևոր ճակատամարտերու և եղած է նորանգախ Հայաստանի հարավային զորքերու պատասխանատու։ Նշտեին գլխավոր պայքարը Սյունիքի և Արցախին անկախության համար ապահովեց Զանգեզորին հայկական մնալը։ Խորհրդային Հայաստանի շրջանը անլքեց երկիրը և հիմնեց հայկական երիտասարդաց դաշնակցությունը, հետագայն ձերբակալվեցավ և բանտարկվեցավ Վլադիմիր, որտեղ ալմահացավ։ Հանոր աճուն հետագային գաղտնի վերադարձվեցավ Հայաստան և ամփոփեցավ Խուստուփին Լերանլանջին։ Հայկական հին հավատամք, որը շատ դեռ չիմացության պատճառով հեթանոսություն կանվանեն։ Հեթանոս բարենարմատը էթնոսն է, այն հունարեն թարգմանաբար կնշանակե փնիկ տեղացի։ Գրիգոր Լուսավոյիչը, որ ուներ Բարթև հասարակական ծագում և գրցավ հասնին անոր քրիստոնեությունը, հայքին մեջ ընդունվեցավ որպես պետական կրոն, անցյալով հայր հեթանոս կանվաներ բոլոր այն հայերը, որոնք հավատարիմ էին մնացած իրենց նախնյաց հավատամքին, հայ գնահապետին ուսմունքին։ Հայը դարը շարունակ կանալով իր լեզուն և մշակույթը, իր ուսմունքը չէր կնար անվանակոչիլ հունարեն անվամբ։ Հոդված նշանակությունը կրնակատարվեց ամենաթիվին գայքը։ Պիլենկացը ուսումնասիրած է արմենիական լուսանկարներ արձանագրելով Արցախին մեջ ադրբեջանցիներու կողմեն իրականացված թալանի մեծ մասշտաբները։ Կնշվի, որ ատոնց մեջ նկատել են աղբյուրը թատակված բնակարան շենքերով և քաղաքացիական տուներու հարևանությամբ։ Ուսումնասիրողները կարծանագրեն, որ քարտեզագրված տարածքի մեջ հաճախակի հանդիպող աղբագույտերը կընդգծեն Ստեփանակերտին տուններին հափշտակումներու զգալի մասշտաբը։ Փլանես Կոպին պատգնել ցույց կտան, որ համասանին կոմպոստինգով գտնվող շենքերու քանդումը սկսած է 2024 թվական 02 մայիսին 09 մայիս ընկած ժամանակահատվածը։ Հայկական ԶԼՄ-ները, ինչպես նաև բազմաթիվ բնակիչները գսեն, որ շենքերին քանդումը եղած են քաղաքացիական բնակելի տունների եւ ավերված են։ Փիլինգեաթը Ադրբեջանի իշխանությունները հարցուցած է համասանի թիմած Միջլումյանի նշած շենքերու քանդման մասին, սակայն ոչ հրապարակումը պատասխան չի ստացած։ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքներու հանձնակատար Դունյա Միադովիչ անցյալ տարի հայ բնակչության տեղահանության հաջորդ ՏԱԶՇ-ն այցեն յետքի զեկույցին մեջ ընդգծած էր։ Հակամարտության հետևանքով տեղահանված անձին գիրավունք ունի վերադառնալ իրենց տունները կամ բնակության վայրերը անվտանգության և արժանապատվության պայմաններով։ Արևմտյան Հայաստանի հեռուստակայանը հավատայմնալով իր հեռուստարակելության և ներված լալով հեռուստադողը կշարունակեր անխափան աշխատանք հնարավորական մոտեցումներով։ Մենք չենք զբաղվել ինքնակովազդով, այլ կներկայացում կարևորուրեր Արևմտյան Հայաստանի պատմության ներկան և ապագային մասին, ահաթարնալով նաև հայազգային հուզող հիմնախնդիրներուն։
Արևմտյան Հայաստանի հեռուստականը արձանագրած է իր կարևորագույն ձեռքբերումներին մեկը՝ թողարկելով վերստնամին աշխատաթերթը, որն ուղղված է մեր պատմության, մշակույթի և ինքնության պահպանմանը և հանրահռչակմանը։ Մեր հեռուստականը թափանցիկորեն կներկայացնի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ 5 կառավարության ազգային ժողովի և մյուս պետական կառույցներում գործունեությունը, դարձնելով այն հասանելի և հասկանալի։ Սիրելի հայրենակիցները, ձեր աջակցությունը մեզ հնարավորություն կուտա նոր բարձունքներ նվաճել։ Մեր ուժը միասնականության մեջ է և համատեղ ճանկերով մենք կարողանանք ստեղծել համախմբված և փարգավաճող հայրենիք։ Մենք ուժեղ ենք միասին։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարև։